Հավատում եք, որ Հայաստանում էլ կրկին երբևէ կրթությունը անվճար կդառնա։ Անկեղծ ասած չեմ պատկերացնում, առայժմ չեմ պատկերացնում այսօր։ Ճիշտն ասած, ես հավատում եմ, որ պետք է անվճար դառնա։ Էլ տեսնենք հələ ինչ կլինի։ Ես կարծում եմ, որ այնպես էլ պետք է լինի, այնպես էլ պետք է լինի։ Այսինքն կարող է լինի այսպես հատուկ բարձրագույն կրթություն, որոնք պետք է լավ մասնագիտական բաներ ստանան եւ դրա դիմաց պետք է լավ էլ վճարեն։ Կլինի այն էլ, այն էլ։ Կարող է խավերից կախված լինի, հարուստ են, հարուստ չեն, հետո իրա գերազանց տվյալները կարող է հաշվի առնեն, այսինքն նկատի ունեմ նրա տվյալները պատանու ինչպիսին կլինեն, կարող է այնպիսի բարձր մակարդակ ունենան, որ իրենք ձրի տրամադրեն։ Ես տենց իմ պատկերացումով այդպես է։ Կրթությունը կարա լինի տենց բան։ Հավատում եք դրան։ Դու նես չի հավատացել ենք, բայց հավատում եմ։ Ոչ, չեմ հավատում։ Չեմ հավատում, որովհետև մեր երկիրը, չգիտես ինչ երկիր է։ Հիբրիդային երկիր է։ Չես հասկանում վաղը ինչ ա լինելու քո հետ, մյուս օրը ինչ ա լինելու։ Մի խոսքով, մեր արտաքին քաղաքականությունը ուզում նման նոր մինչև հիմա ասել եմ, որ պոռնիկություն է մեր արտաքին քաղաքականությունը, սուցինորն էլ Փաշինյանն է։ Մինչև որ մեր ղեկավարը չլինի հայրենասեր, իսկ տենց մարդ չեմ տեսնում, ոչ մի բան չի փոխվի։ Միայն հայրենասիրությունն ա պակասում։ Ես այդ հարցերով չեմ զբաղվում։ Չէ։ Բայց ինչի՞ չպետք է հավատամ, որ Վրաստանում դառել է։ Կարծում եմ, որ հնարավոր է։ Եթե երկրի այս ժողովուրդը իրար մեկը մյուսին չխանգարի ու որոշ չափով երկրի զարգացումը տեղ ունենա, ամեն ինչ հնարավոր է։ Զարգացումը եթե լինի, կարծում եմ, այո, հնարավոր է։ Շատ կուզենայի, ես ինքս անվճար եմ ավարտել համալսարան։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ անվճարի դեպքում ավելի լավ են սովորում, քան վճարովի։ Վճարում են ու չեն սովորում։ Տա Աստված։ Բայց դուք հավատում եք, որ կլինի նման։ Հավատում եմ, ինչու ոչ։ Ցանկության խնդիր է։ Ես ողջունում եմ Վրաստանի այդ քաղաքականությունը, շատ եմ ողջունում եւ շատ լավ են սովորել ժամանակին եւ մենք էլ ենք լավ սովորել։ Դժվարանում եմ, դժվար։ Չէ, չեմ հավատում։ Ամբողջ աշխարհում վճարով է, ոնց կարող է Վրաստանում հիմա դարձրել է անվճարի։ Հա։ Այո, բուհերում սովորել։ Դե Վրաստանը բանակն էլ ա դարձրել մի տարի, դե թող մեր մոտ էլ դարձնեն մի տարի։ Տարի ու կես են դարձրել։ Տարի ու կես, դե հա, գոնե մի տարի 4 ամիս անեն, որ հա, ատենց արդեն ոչ ոք չի փախնի։ Վայ, ոչ, ատենց բան չկա, մոռացեք։ Մոռացեք այս երկրում ինչ որ մի բան անվճար կամ ինչ որ, քանի գնի թանկանում է, ինչն անվճար դառնալու։ Մտեք ապտեկաները, ինչքան է դեղորայքը թանկացել։ Ոչ մի բան, ոչ մի լավ բան չկա։ Երբեք չեմ հավատում տենց բաներին։ Ո՞վ է մեր ղեկավարը։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, որտեղ ամեն ինչը փողի վրա է, բիզնես է, ինչը, ուրեմն դժվար։ Դժվար է ասելը, բայց թե ինչ իհարկե հնարավոր է, բայց թե երբ կլինի, ճիշտն ասած, դժվարանում եմ ասել։ Բայց հավատում եք։ Հավատում եմ։